շատ կարևոր օր է մեր հայրենիքի համար։ Մեր բոլոր քաղաքացիները իրենց քաղաքացիական պարտքը պիտի է կատարեն, գան ընտրատարածք, իրենց ձայնը տան այն կուսակցությանը, որ իրենք գտնում են ճիշտ է մեր պետության ապագայի համար, մեր երկրի անվտանգության համար, մեր երկրի տնտեսական կապերը զարգացնելու համար, ներքին տնտեսությունը զարգացնելու համար շատ կարևոր է քաղաքացիական պարտքը ամեն մեկը որ իրեն կողմից կատարի։ Եթե մարդիկ մտածում են վաղվա մասին, 5 տարի ամենակիչը որ պետք է մենք ունենանք ապագա պետության, պետք է ճիշտ մտածենք ու ճիշտ ընտրություն կատարենք, որ այն քաղաքական ուժը գա ղեկավարի իշխանություն լինի, նոր իշխանություն, որ կարողանանք բոլոր խնդիրները լուծել, մեր քաղաքացիների հոգսը թեթևացնել, ամենակարևորը անվտանգությունը ճիշտ ձևով վարել։ Իշխանությունը պետք է մտածի ամենակարևորը այսօր մենք ունենք հարևան թշնամիներ, իր ձև իսկապես իրենց հետ խաղաղության պայմանագիր կապենք, ճշտենք, որ հետագայում մենք խնդիրներ չունենանք։ Դրանից հետո մենք պետք է ճիշտ տնտեսական հարաբերություններ ստեղծենք մեր տարբեր պետությունների հետ, որ կարողանանք պետական բոլոր տնտեսական խնդիրներին լուծում տալ։ Շատ կարևոր է մեր ապագայի համար այսօրը։